Արդեն շարժակազմը Ադրբեջանի արտադրության նավթամթերքով շարժվել է եւ գալիս է Հայաստան, եւ ես ողջունում եմ այս զարգացումը։ Այդ զարգացումը, այսինքն զուտ առևտուրը տեղի է ունենում մասնավոր ընկերությունների միջև, բայց իհարկե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունն է, որ քաղաքական պայմաններ է ստեղծել այդ առևտրի համար, իհարկե նաև քաղաքական մակարդակի պայմանավորվածություններ են եղել, որ հնարավորությունների մասին երկու երկրների գործարար շրջանակները կտեղեկացվեն եւ համապատասխան հետաքրքրության առկայության պարագայում նրանք արդեն գործարքները կկնքեն, գործարքը կնքված է, մուտք կգործի Հայաստան, ես ճիշտն ասած շատ մանրամասներով, խմբաքանակներով եւ այլն չեմ տիրապետում, գիտեմ, որ մի գնացք է գալիս, ինչքան է կոնկրետ, այդ ովքեր որ առևտուր են անում, իրենք ավելի կմասնավորացնեն կամ երբ որ արդեն մեր մաքսային ծառայությունները ինչ որ մտնի երկիր եւ տեղեկության տիրապետեն, ես այն ժամանակ կտիրապետեմ։ Ինչ վերաբերում է հետագա ընթացքին, նաև ես գիտեմ, որ Վրաստանի վրացական երկաթուղու սակագնի հետ կապված որոշակի հարցեր կան եւ հույս ունեմ այդ հարցերը կամ կկարգավորվեն, կամ եթե չկարգավորվեն, տրամաբանորեն տնտեսվարողները այլընտրանքային ձևեր, եթե այդ գործարքները շարունակեն հետաքրքիր լինել, այլընտրանքային ձևեր կփնտրեն ներմուծումը եւ արտահանումը ապահովելու։